ապրիլի 8-ն է։ Սպիտակ Վանաձոր ավտոճանապարհի 17 ծմ հատվածում բախվել են ՎԱԶ-21014 ու լավ մակնիշի բեռնատարը։ Վթարի հետևանքով 2 հոգի տեղում մահացել են, 2 հոգու օպերատիվորեն ժամանած Սպիտակ բժշկական կենտրոնի շտաբօգնության բժիշկների հերթապահումը տեղում բուժօգնություն են ցուցաբերել, ապա տեղափոխել Սպիտակ բժշկական կենտրոն։ Այդ մասին նշում են դեպքի վայրում հավաքվածները։ Իմ տեղեկություններով վիրավորների կյանքի վտանգ չկա, հիվանդանոցում նույնպես բուժօգնություն ստանալուց հետո հրաժարվել են մնալ հիվանդանոցում։ Դեպքի վայրեն ժամանել ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Սպիտակի Հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ եւ ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի պարեկները եւ համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Սպիտակի բաժնի հերթապահ խումբը։ Այդ պահին տեղում արդեն աշխատում են Հայաստանի քննչական կոմիտեի, Լոռու մարզային քննչական վարչության, Սպիտակի քննչական բաժնի քննիչները, վարչության պետի, Սպիտակի քննչական բաժնի պետի եւ օրվա պատասխանատու հատկապես կարևոր գործերով ավագ քննիչի գլխավորությամբ։ Վթարի փաստով Սպիտակի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզվում է ավտոմեքենաների սեփականատերերի, վարորդների, մահացածների եւ ստաբոգնության բժիշկների կողմից բուժօգնություն ստացածների ինքնությունը։ Դեպքի փաստով Սպիտակի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, քննիչի հանձնարարականով ավտոմեքենաները տեղափոխվում են ոստիկանության Սպիտակի բաժնի պահպանող հատուկ տարածք։ Դաֆը բացված է եղել երկաթե ամրանքներով։ Գազաբալոնն է շփրտվել, հավանաբար գազաբալոնից լադայի։ Այս պահին մահացածների մարմինները տեղափոխվում են դիահերձարան։ Իմ տեղեկություններով մահացածները պաշտպանության նախարարության ծառայողներ են։ Երևի դրա համար էլ պաշտպանության նախարարության հաշվեկշռում հաշվառված շտաբօգնության բրիգադներն են նաև ժամանել դեպքի վայր։